Աղաս լոթեր և շահիր անսահմանապակ մրցանակներ, աջարաբեց կետեյեմ։ Հսկայական 30-40 տոնայանոց գրուզավիկները այս լյուկի վրայով անցնում ենք, երկու օրից հետո ամբողջ մյուս շենքի կոյուղին խափանվելու է, գումարած մեր կոյուղին նույնպես միանում է այդ կետին, այսինքն այստեղից կոյուղին միանում է, գնում է, միանում է այդ լյուկին, այս նստվածքը որպես տրուբաները ջարդվելու է լրիվ կոյուղին, ու գարշահոտն ու խոլերայի բունը սկսվի ստեղ։ Եսի ներքևում է խաղարապարակներ, ստեղ ֆուտբոլի դաշտ, 15 եվրոսներով մոտավորապես մեծ ֆուտբոլի դաշտ, էլի խաղարապարակներ, զրուցարաններ, ճեմուղիներ, հանգստի գոտիներ, շատրվաններով, բաներով։ Երևան քաղաքի համար է օրինակել է Բաքվին տարածքներով դա կարողացավ։ Այսինքն մենակ այս շորնակարներ, նկարները դիտարկումը կտեսնենք արդեն իրականությունը, որտեղ մենք ենք ուզում այսպես սարքը, ոչ թե։ Չէ, որ այստեղ բակա, երեխաներ են, մարդիկ են ապրում, գործակալությունը կողքում ապրել է, այդ փոշին, այդ կեղտը, այստեղ հիմնարկա, այս փոշին ու կեղտի մեջով մենք ամեն օր անցնելու ենք, չէ։ Հլամյակ նայք ինչ նստված կատվել, այդ այսօր է առաջացել միջայլոց, սա մեկ օրվա արդյունքն է գրուզավիկների։ Բեռնատարները մոտ 30 տոնայանոց բեռնատարներ են մտնում այս փոքրիկ տարածքով։ Այսինքն սկզբից Զասարենիա լինելու աղբյուր կեղտը դուրս է գալու, հետո էլ երկու տարի հետո բարեկարգելու է։ Ինչ է մաքրեցիք, այդ փոսը տենց էլ մնաց, ստեղ հեսա, որ անձրևը եկավ, անձրևաջրերը լրիվ հավաքվելու է տեղ, լրիվ հավաքվելու է տեղ։ Ես շինարական կազմակերպության տնօրենն եմ, կառուցապատողի կողմից լիազորանց։ Բորդից ցածր իր գործարանային պահանջների համապատասխան, ոչ մի ավել ինչ-որ մի բան է, էլի, որ ասում են 30 տոննայի գրուզ եւ այլն եւ այլն, ինքներդ էս եք տեսնում, էլի։